ներկայացան զորքերը շարված են։ Զեկուցող զորքերի հրամանատար գտապետ Ղազարյան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության իզակ զորքերի ծառայողների ողջույն։ Ազատ! Արգելի գործընկերներ, լսվում է վերջում, ձեր պատրաստվեք, որ լսվում է, շնորհակալություն։ Ուրեմն այս պահին դուք գտնվում եք Տաուշի մարզում, Իջևան քաղաքում։ Մի խումբ ցուցարարներ փորձել են հաղթել հասարակական կարգը, դիմադրել են ոստիկանության ծառայողներին, մարմնական վնասվածքներ են հասցրել մեր գործընկերներին։ Եվ դուք այստեղ եք, որ դեպետ վերականգնված է հասարակական կարգը, այստեղ եք, որ կանխարգել եք հետագա զարգացումները։ Իմ շնորհակալությունը ձեզ, դուք կրկին անգամ ոստիկանության զորքերը ապացուցեցի, որ մոտ մեկ տարի պաշտպանում եք պետական սահմանը հակառակորդից, հենց այստեղից մի քանի կիլոմետր հեռավորության վրա կանգնած են մեր գործընկերները առաջնագծում։ Նաև հարկ եղած դեպքում պատրաստակամ եք Հայաստանի ողջ տարածքում, այդ թվում կոնկրետ Իջևանում, ապահովել հասարակական կարգը։ Անթույլատրելի ենք համարում բոլոր անօրինական գործողությունները ուղղված հասարակական կարգի դեմ։ Եվ հանդուրժող չենք լինելու որևէ մեկի նկատմամբ։ Բոլորը պետք է կրեն համապատասխան օրենքին համապատասխան յուրաքանչյուր իր արարքի համար պետք է կրի օրենքով նախատեսված պատիժը։ Եվ կոչ եմ անում բոլորին առաջնորդվել միայն ու միայն Հայաստանի Հանրապետության օրենքներով, Հայաստանի Հանրապետության ոստիկանության մասին օրենքով։ Կրկին շնորհակալություն բոլորին և որպես Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ հպարտել, որ ղեկավարում եմ այս կառույցը, որտեղ ձեր նման դիզախ բարեխիղ ոստիկանության զորքերի ծառայողներ կան։ Շնորհակալություն ծառայության համար։ Ծառայություն։